Ինչ է? Հանգստացե՛ք, ժողովուրդ։ Պարո՛ն Հակոբյան։ Լուրջ։ Լռություն։ Լռություն։ Գևորգ Պապոյան, համեցեք։ Զսպեք ձեր էմոցիաները։ Հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, ես կարծում եմ ընդդիմության ժղաձգումներին պետք է վերաբերվել հասկանալիորեն, որովհետև 3 տարի խոսել դավաճանությունից, 3 տարի խոսել կապիտուլյացիայից, 3 տարի խոսել հողատվությունից, 3 տարի խոսել ազգադավությունից, բայց հետո գնալ ազգադավությամբ զբաղվել, հողատվությամբ զբաղվել, դավաճանությամբ զբաղվել եւ ստորագրել թղթուղթ, որով Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը չկա, դա իհարկե այնպիսի բան է, դա այո, հիմա կասեմ, դա իհարկե այնպիսի բան է, որը Բաթումի պայմանագրի, Ալեքսանդրապոլի պայմանագրի նման մնալու է հայոց պատմության էջերում որպես խարան եւ ձեր դեմքին։ Հələ մի րոպե, հագստացեք, լիվակ։ Մի րոպե, բան։ Ինչ ժամանակ պարզ։ Հարգելի գործընկերներ, հարգելի գործընկերներ, պարոն Վարդանյան, պարոն Օհանյան, պարոն Վարդանյան, խնդրում եմ, ձեր բոլոր, նենց չի որ ձեր բոլոր ասածների հետ մենք համաձայն ենք, բայց գոյություն ունի ելույթ ունենալու տեղ, ժամանակ, խնդրում եմ ազգային ժողովի կանոնակարգ օրենքին հետևել, ներեղություն, ինչ հա։ Պարոն Օհանյան, ես խնդրում եմ, գնահատականներ, լռություն դալիճում։ Պարոն Հարությունյան, խնդրում եմ, լռություն։ Պարոն Օհանյան, խնդրում եմ, զսպեք ձեր գնահատականները, որովհետև նմանատիպ գնահատականներ կարող են բոլոր տեղերից հնչել, մենք ստեղ ազգային ժողովում ենք, հիշեք դա և զսպեք ձեզ։ Խնդրեմ պարոն Պապյան, վերականգնեք պարոն Պապյանի ժամանակը։ Ուրեմն 3 տարի շարունակ, ինչ ասես արեցիք, որ դռներն ասես չգնացիք, որպիսի կարողանաք Հայաստանում զավթեք իշխանություն, չստացվեց Հայաստանում զավթել իշխանություն, բայց հաջողվեց զավթել իշխանություն Ղարաբաղում, Լեռնային Ղարաբաղում, եւ ինչ տեղի ունեցավ, նախ սկզբից ընտրեցին, զավթեցին իշխանություն ազգային ժողովում, դաշնակցական ազգային ժողովի նախագահ ընտրեցին, հետո ընտրեցին մյուս անցան զավթման երկրորդ փուլին իրենց ուզած նախագահին ընտրեցին, մի հրճվանք էստեղից, երկու խմբակցությունների ղեկավարները հայտարարություններ են տարածում, շնորհավորանքներ, հիմա տեսեք էս ալինելու, այն ալինելու, տեսանք ինչ եղավ, մի շաբաթ հետո կապիտուլյացիան ստորագրեցի, այ կապիտուլյացիան դա էր, 20 թվականի նոյեմբերին Հայաստանը կապիտուլյացիա չի ստորագրել, 20 թվականի նոյեմբերին Հայաստանը պատերազմի դադարեցման մասին թուղթ ստորագրել Հայաստանի համար վատ պայմաններով, այ կապիտուլյացիան դուք եք ստորագրել, հետևաբար այո, կապիտուլյանտնել եք դուք, հողատունել եք դուք, դավաճանել եք դուք, եւ շատ մի խոսացեք, որովհետեւ այդ ամեն ինչը, այսպես ասեմ, պատմության այդ չար այդ բանով գալիս է, հեգնանքը տես գալիս է, ձեզ է կպնում, հարգելի գործընկերներ, եւ հիշեք, այո, եւ հիշեք, որ այն ինչ որ ձեր գործնեության արդյունքում տեղի ունեցավ, դա մի բան է, որը պես Ալեքսանդրապոլի պայմանագրի նման, Բաթումի պայմանագրի նման, մնալու է հայոց պատմության էջերում, և դուք դրանից չեք կարողանալու խուսափել։ Շնորհակալություն, պարոն Պապա։